Աստուծո ոսկով ծառայելու։ Իրականում շատ շնորհակալ եմ մեր Աստծուց, մեր հովիվին այս վստահության համար, հնարավորության համար, որ պատիվ ունեմ իրականում ձեր առաջ կազմելու։ Դա մեծ պատիվ է, չեք պատկերացնում ինչ, ու մեծ նույնպես վստահություն է իրականում, որ վստահում են Աստծո խոսքով ծիսել։ Չգիտեմ, եթե կաս հիմա իմ տեղս կառնես, դժվար կսենց հանգիստ լինես։ Բայց Փառք Աստծուն ամեն բան Աստծուն են քազնել, հավատում ենք, որ գիտեք, եկեղեցու Տերը հրգի ճառաշնորդը, հովիվ ուսուցիչը դա Սուրբ Հոգին է։ Ամեն։ Իհարկե մենք ունենք հովիվ, բայց Հիսուսը մեր հովապետն է։ Ամեն։ Հովիվների հովիվն է։ Սենց ծայրահեղական մարդիկ կան, չէ՞, շատ անգամ, որ ասում ես, ով է քո հովիվ, ես հովիվ չունեմ, իմ հովիվս միայն Հիսուսն է։ Հիսուսը հովիվ չէ, Հիսուսը հովապետ է։ Ամեն։ Եվ նաև կան հովիվներ, մարգարեններ, ուսուցիչներ, առաքյալներ, ավետարանիչներ, որոնք որ դրված են եկեղեցու շինության համար։ Ամեն։ Եվ այն ինչ որ Աստծուց դրված է, պետք չէ անարգել։ Ամեն։ Ու պետք է վերցնել, գնահատել, լսել ու առաջնորդվել Աստծու խոսքով ու Աստծո տված պարգևներով։ Փառք Աստծուն։ Եվ ասում եմ, գիտեք, որ եկեղեցին է առողջ, ով է առողջ, որ քրիստոնյան է առողջ, ով որ ճանաչում է ճշմարտությունը։ Ճշմարտությունն այն ինչ որ Աստվածաշնչյան ճշմարտությունը մասին է խոսքը։ Ամեն։ Որովհետև գիտեք, կան ճշմարտություններ այս հրճակերտավոր, որոնք որ չեն համապատասխանում այս ճշմարտությանը։ Մենք այսօր ունենք այս հենց այս դեմ հայերեն տարբերակը, ոնց է ուրովեն, դա մեր ուրովենն է մեր կյանքի, ու ոչ թե ուրովենն է սենց հարմարվում ծուր պատերի հետ, այդ ծուր պատերին բերում ու կանգնում են այս ուրովենի առաջ, որպես ամեն ծուր շիտկվի, ամեն։ Ինչպես որ Հովանես նույնպես մկրտիչն էր ասում, ասում էր, երբ որ նա եկավ, դժվարները հեշտ դառնա, ամեն ծորեր կլցվին, ամեն ծուր բաներ կուղղվի։ Այսօր Քրիստոսն եկել է, ժողովուրդ, չկա է ոչ մի ձոր ու ամեն ծուր բան այսօր պետք է ուղղվի համաձայն Աստծու խոսքի։ Ամեն։ Հալելույա։ Եվ այսօր ես հնարավորություն ունիմ այս խոսքով կիսվելու ձերև, իրականում այս խոսքը կար սրտիս մեջ, երեկ է որ էլի աղոտում է, էլի հասկացա, որ սրա մասին է պետ խոսել, որտեմ իրականում ես երբ որ պատրաստում եմ, ես էլ էի օրտնվում։ Ու գիտեք, ես չգիտեմ ոնց կոչեմ այս խոսքը, դու զո չես, կամ զոյի կարգավիճակով պետք չէ ապրել, կամ ես չգիտեմ, նաև ինչ է կախարդությունը, կամ ինչպես զանազանենք, ով է կախարդության տակ, կամ ընդհանրապես իրանց այս բառը կախարդություն, ինչ է ներկայացնում, հա։ Երբ որ մենք միակ բառ ենք ասում, չէ, հիմնական, դուք գիտեք, կան եկեղեցական տերմիններ, օրինակ ապաշխարություն, երբ որ ասում ենք ապաշխարություն, նշանակ հոգևոր լուրջ արդեն մկնորդ է, չէ՞, ստեղում ապաշխարություն, բայց երբ որ իրան դասվովն, այսինքն դու իրան թարգմանում ես իր օրիգինալ բառից արմատով, ինչը նշանակում է ապաշխարություն, նշանակում է ինքը ինչ, մտքի փոփոխություն։ Ու երբ որ մեկը գալիս է ու ասում է, ուզում եմ ապաշխարել, միանգամից չէ, արդեն ուրիշ մտնելով է ստեղծում, ուրիշ մոտեցում է տվյալ մարդու նկատմամբ։ Բայց եթե մեկը գա ու ասի, ուզում եմ միտքս փոխեմ, դժվար չէ, այս կարգի արձագանք մեր կողմից լինի։ Կամ օրինակ մեղք, ասում ենք մեղք եմ գործել, օրինակ, ինչ կնշանակի մեղք, մեղքը նշանակի վրիպում։ Այսինքն, հենի, մենք ճանապարհ ունենք, ուղություն ունենք դեպի Քրիստոս, չէ՞, այն ինչ որ վրիպում ես Քրիստոսից, դա արդեն մեղք է։ Այսինքն կան այսպես եկեղեցական տերմիններ, բառեր, օրինակ հալելույա, Փառք Աստծուն, ամեն, թող լինի այդպես։ Այսինքն եթե մենք ասենք թող լինի այդպես, սենց էլի հոգևոր երամ չի ստեղծում, բայց երբ որ ասում ես ամեն, հա, ամեն, ոնց որ շատ անգամ գնում ենք սենց հիվանդների համար աղոթելու, դե մենք յուղ ունենք, չէ, որ համաձայն է Աստծո խոսքի, երբ որ ասում ես Մերոն, մարդկաս մոտ լրիվ ուրիշ տպավորություն է ստեղծում, Մերնի, Մերոնի, Մերոնի մեջ ընդհանրապես Մերոնը, Մերոնի իրանից ընդհանրապես բան չի ներկայացնում, ինքը Սուրբ յուղ է, բայց եթե ասես ընկողոցման յուղ, ասես տպավորություն մարդու մոտ չի ստեղծվի, այսինքն իրա մոտ սիրտը սենց չի բացվի, հավատ չի դրսևորվում իրա մեջ ավելի, բայց երբ որ ասում ես Մերոն, Մերի, Մերոնի, այսինքն Մերոն արդեն ուրիշ մոտ իրա պատկերացումը ուրիշ ձև է, հասկանում եք, չէ՞, ինչի մասին է խոսքը։ Նույնպես, երբ որ ասում ես եկեղեցի,
Եկեղեցի ասում են մի անգամից պատկերացնում են շենքը, պատը, քարը, խաչը, ոչ, եկեղեցի ես ու դու, երեք մենք կարտում ենք գործարակելով ծուցերորդ գլուխը, երբ որ գրված ասում է, եւ Պողոսը մինչեւ Պողոս Հարանը Սովոս ասում է շատ վնասներ էր անում եկեղեցում, ու ասում եմ գիտես շատ վնասներ անել եկեղեցում չէր նշանակում պատի վրա սենց մի հատ քերծում էր կամ մեր վրա դրով ծայր ծալում, երբ որ վնաս էր անում եկեղեցի նշանակում է վնաս էր անում մարդկանց, պատկերացնում ենք էլի, ու գիտեք սիրելիներս, պետք է հասունանալ Աստծո խոսքի մեջ, ճանաչել Աստծո խոսքը ու Աստծո կամքը, ինչքան շուտ ճանաչիր, այնքան շուտ ազատ կլինես, ինչից, ամեն տեսակի մոլորություններից, այսօր իրականում մոլորությունները շատ շատ են, ու դրա մասին պրինցիպը մեզ Հիսուս Քրիստոսն էլ զգուշացել է, որ վերջի օրերը ինչ կլինի, շատ մոլորություններ կգա, ու ինչով կփորձի ինքը մոլորեցնել, ասում է սուրբ նշաններ, հրաշքներ. Գիտեք ինչն է այսօր շատ ցավս զարմանալի ու մի քիչ կարում եք, երբ որ քրիստոնյաներն են շատ նշաններ ու հրաշքների հետևից գնում։ Ժողովուրդ ջան, հրաշքների նշանների հետևից շատ գնալով կարող է հետո հայտնվել մի հատ ուրիշ տեղ, որովհետև հենց անցի Քրիստ, այսինքն հակա Քրիստոսը, երբ որ ինքը եկավ, ինքը այսպես նշաններով է փորձելու մարդկաց շեղին։ Հիշում եք Հիսուս Քրիստոսն ինչ էր ասում, ասում էր հրյանները փնտրում են իմաստը նշաններ, հրաշքներ, իսկ հույները փնտրում են ինչ իմաստություն, այսինքն գիտեք ավել ճիշտ Պողոս Առաքյալն էր ասում, ասում է հույները ինչ էին փնտրում, փնտրում են իմաստություն, որ կաշկանես մի հատ բան ասես, ասենք ինչպես բան չէի լսել, իրականում սա Աստծո մարդ է, բայց երբ որ ինքը ելավ սկսեց քարոզել ուղղակի խաչը, Հիսուսի մահը, հարությունը, հիշում եք ինչ էին ասում, ասում են ես հիմարությունով կարող են լսի, դա հիմարություն է, դրա համար Պողոսն ասում էր ոմանց համար դա հիմարություն է, ոմանց համար դա փրկության կյանք է, խոսք է, բարի լուրն է, ու հրյաները ինչ էին ընտրում, նշանն է, հրաշք կար, ինչ հրաշք, ես չգիտեմ, խնձորի ծառին հրամայթը բանանի ծառ դառնա, օգուտը բորն է, հրաշքը, հիմի եթե կողքը նայես, սա հրաշք է, գնացեք ռեպցենտր հրաշքները կտեսնի, Ղազարոսների կտեսնի, հլը դուք ու կյանքիդ նայ, մեկ տարի առաջ համեմատ է, 5 տարի առաջ ու ես ու, հրաշք չէ, մենա ինչքան բնավորություն է մեջ փոխը, դա հրաշք չէ, ով է ասը, որ Աստված պարտավոր է մեզի հրաշներով ցույց տա կամ հրաշներով մեզի իրան մոտիկացնի, Հիսուսը մի հատ հետաքրքիր բան ասեց, իրենց, ասեց երանելի է մարդը, ով որ չտեսածից հավատաց, ու Թովմասին դարձավ հետաքրքիր, ասեց լսեր, հնեմ չոր եմ դու մեծ բան ես անում, որ ասում հա Տեր հավատում եմ քեզ, տեսար սրա համար հավատացի, այսինքն եթե տեսար քիչ է տեսար, մի հատ ասեց էլ մատը մծրա, ձերքը երկարացրա կողը, մի հատ զգա, որ իրականում ես հարություն առած Աստված եմ, ասում են ու հա այ հավատացի, այսինքն նրանք չէ էլի որ մենք մեծ սենց բան ենք անում, որ կամ շատ շատ էր կան, ասում ես օրինակ ես հավատում եմ Աստծուն, բայց իմ Աստծուս, ես տպավորությունը ոնց որ Հնդկաստան գամրի 3 միլիոն Աստվածներ կա, ժողովուրդ ջան, Աստված մեկ է, հայ որդի Սուրբ Հոգի, հալելույա, մեկ է Աստված, Հիսուս Քրիստոս, չկա 3 միլիոն Աստվածություն այդտեղ, մենք քրիստոնյա երկիր ենք, ու երբ որ Աստվածաշնչի մասին հարցեր ես տալիս, մի անգամից գնաց, չէ ախպեր, մենք Աստված շատ չենք խորանում, դրսեր շատ տարօրինակելի, եթե քո երեխեքը կամ իմ երեխեքը չուզենան իմ հետ փոխհարաբերություն կառուցել, ի՞նչ կնշանակի մի խորացի, ու գիտեք այսօր այս խոսքը, որ ասում այս կախարդություն, հիմա չէ կախարդություն, ի՞նչ հասկտի, ի՞նչ մի անգամից մեր աչքերի առաջ եկավ, չգիտեմ իմ աչքից առաջ շատ անգամ կարծես են որ փոքր էին, ասեմ ուտիկներ էին նայում, բաբա եկան, այն որ նստած էր այսպես ավելի վրա ու ասենց ուզում էր թռնել, ու երկար մազերով չէ, ասենց մի տեսակ ապականված դեմքով, այս կախարդություն ինքն է, բայց գիտեք ինչ է նշանակում կախարդություն, երբ որ ես ասենց ուսումնասիրում էի, նայում էի, հետաքրքիր է, յուրաքանչյուր անհնազանդություն Աստծո խոսքի նկատմամբ, դա կախարդություն է, բայց կաննի, բայց մենք մտածենք է այն ուկրիկներ կային, որ ասևով կծաղի են մենք, աստում մոտը մենք ասենց մենք եմ չիտեմ, որտեղ իրան կախարդեց, կամ ելավ տրամադրությունը լավ չէ, կախարդել են ընցի, հմի ես ուղակի ժողովուրդ, ոնց որ Հիսուս է սա, աչք ունեցողը կտեսնի, ականջ ունեցողը կլսի, ու այսօր ես պրոստ այդ ոնց որ էլի Պողոս Առաքյալն ասում, աղաչում եմ քեզ սիրտը բաց կու ընդունես ճշմարտությունը, զոհի կերպով չապրիս երբեք,
ով ինչ ասում է, ես չգիտեմ YouTube-ով ինչ կարող է 100,000-անոց նույնպես Աֆրիկայում ինչ եկեղեցիների տվյալ առաջնորդներին ինչն ասում։ Մեսի համար դա էտալոն չի, հածարծակ ճշմարտություն չէ։ Գիտեք ինչն է բացարձակ ճշմարտությունը, Աստվածաշունչը։ Բացարձակ ճշմարտությունը միայն Աստվածաշունչն է։ Ամեն։ Ուղղակի ծիծաղելու համար եմ նայած պատմում, երեկ երբ որ այս խոսքը պատրաստում եմ, ու սենց հիշում եմ, որ շատերն է, չէ, ասում են, եթե ավտո վտանգի ես, ավտո վտարի ես, ենթարկվի, քեզ պետք է մի հատ ազատագրվել, կամ ազատագրվողի ձեռքի տեղով անցնես, ասեմ, թեթևի մեջ է, ինչի, կարող է մեջը թեթև է։ Ես սենց նայում եմ, ասում եմ, ըստ իս շատ ավտո վտարի է, ենթարկվի, չկա այս եկեղեցի մեջ։ Իսկ ան ավտո ունեցա մի անգամ չէ, մի քանի անգամ ամեն մեկը խփին։ Ասում եմ, ես դիվարված եմ։ Ու ոչ մի անգամ չեմ գնաց ավտո վտարի համար, որ մենք մի ձեռի տկով նախշերտի անցնում ենք, այն որ ռենգել է։ Կարող եմ մեծ ան թաքնված է, էլի։ Ինչի՞ որ դա ավտո վտար է հա։ Ժողովուրդ ջան, ես հիմա ինչ որ խոսում եմ Աստվածաշնչով, չեմ խոսում իմ իմաստությունից ելնելով, չեմ խոսում YouTube-յան, էլի եմ ասում, տվյալ Աֆրիկայի կողմերի ուսմունքներից, խոսում եմ պարզ, անարատ, մաճելի, այն որեկամ մեզի հասավ, իհարկե շատ, շատ հալածանքներ տեսավ, շատ նեղություններ տեսավ, բայց եկավ հասապես ավետարանը մեզի, այս ավետարանից եմ խոսում։ Հնենց որ սիրելիս մի ոչ էլ միատ, ով էր ասեց, մի գերա գնահատիր, ոչ պրոբլեմը, ոչ խավարը, ոչ մի բան, այո, եթե կա գերա գնահատելու, դա Աստված է, հումոր կարան գերա գնահատելու։ Ես չգիտեմ, ես նույնպես էլի հասկանում եմ, որ այն ինչ որ հիմա ես ասում եմ, նաև կախված ու կապ ունի հասունության հետ, ես էլ եմ հասկանում, ես էլ եմ հասկանում, Հիսուսն ասել շատ բան ձեզ ունեմ ասելու, բայց գիտեմ, որ չեք տեղավոր, աշակերտներին ասեց, բայց ժամանակը կգա, որ կհասկանաք։ Օրինակ ես իմ կյանքիս վրա եթե նայեմ 5 տարի առաջ, 10 տարի, այնց ինչ որ ասում էին, սուրի, բայց հիմա ասում եմ, բայց ինչի այն ժամանակ չէի ընդունում, ինչի այն ժամանակ չէի հասկանում, որովհետև հասկանում եմ, իմ հասունության հետ նաև կապ ունի։ Ու խնդրեմ, որպեսզի դու ինչքան հնարավոր է վերցնես այս խոսքը։ Հիմա ինչ է նշանակում կախարդություն, յուրաքանչյուր անհնազանդություն Աստծո խոսքի նկատմամբ, ինչ է նշանակում կախարդություն, մետոդներ, այսինքն ձեռնարկել կամ մտնել մի հատ տարածքների մեջ հաջողության հասնելու առանց Աստծո խոսքի համար, այսինքն համաձայն, այսինքն Աստծո խոսքը կողքի դնելով հաջողության հասնել, այսինքն բարձունքներ ունենալ, ես գիտեմ, այն մի հատ ժողովրդական բարդ, բախ բացվի, ու սենց կարող ես թվարկես, դա կախարդություն է, այն ինչ որ Աստծու խոսքը կարող է դու զանցանես։ Հիշում եք առակացի մեջ ասում ով որ ձգտում է արագ հարստանալու, նա պատիժ չի մնում, ու երբ որ ես խոսքն է երեք կարդում, հիշեցի երբ որ Սոչի էի, հետաքրքիր ես մի հատ եկեղեցի էի, ու այս եկեղեցու հովիվ մի հատ հետո պատմություն էր, պատմում նստած սենց շփվում ենք, ու հետաքրքիր մի հատ բան պատմեց, ասեց մի օր մի հատ եղբայր եկավ, այսինքն եկեղեցու անդամ եղա էլի, ասեց այսին ձեր այսին մենք մեր չամականով, սև գույնի, ասինք ես զոապերություն աշկս տերես եղբայրը։ Սեղբ ասեց ես հայտություն եմ ստացել, ու սինց ամբոշ եվերեցիները, ինչ հայտություն, բհովետ, ես պետք է միատ առանցին խոսամ, ու հովետ տանում եք ողկի, ասում է, ես ունիմ հայտություն, ինչ հայտություն, ասում է, Աստված ինձ ասեց, ես չամատանը կտանեք, կտնեք բեմի վրա, կսկսեք աղոտել, լավ աղոտել, լեզուներով է աղոտել, ինչքան աղոտներ կա աղոտել, ու ես ես չամատանը պիտի լցնեմ դոլարներով։ Հովն ասում ով է ասե, ասեց Աստված, որ Աստված ասե հարց չէ, հետ Աստվածը չէ, որ ասում են Աստված ասում են, դիսա կարդեն, անկախ քեզնից զգաստանում ես, չնայած նայլով ես մարդու հոգևոր աստիճանին է, բայց հրավն էլի փորձում ես զգուշանալ, որովհետև միգուցե Աստված է, արի փորձենք, ոնց որ Պողոսն ասում, ամեն հոգու չափած, փորձենք, ինչ հոգուց է, ու ասում է բերին դերին բեմի վրա, ու հոգը ասում է, ոչ ոք ժողովուրդ չան, սենց հայտնություն կա է, պետք է աղոտես մարդը, որպեսի գումարներով լցվի, դա շատ էլ չէ, արդեն մտքերի մեջ դեմի բանը մեզի կասնի, հարցը։
չկա, միա բամբել է, միա բամբամ։ Մեկ 20 րոպե, քրտին կարդ ու թաղում է սենց մարկած վրայացել է, կաղոտ են։ Կաղոտ են մեկ կեր ժամ 40 րոպե առան չապազանցնեն, իրական պատմություն, վերջացնեն աղոտքը, ես մարդը սենց բաց է չամատանը, դատա։ Հողովը սենց կտարնա, սե եղբայր, աստված ասես 6 որ աշխատի, մի որ հանգստաց է։ Այսինքն հմի, եվ որ ասում են կախարդություն, չէ, մենք մի անգամից էլ եմ ասում, պատկերացնում ենք նար, տարանգեսիչի մոտ, սասեղով ծագեց, կամ մի հատ ըմբում, կամ ասեն չէ, հետաքրիր բան, որ միշտ մի հատ բարձ կա, չգիտեմ ինչ կա, պենջակ կա կախած, ես ինչ գույնի, աջ դեպի, աստարի, ես ինչ տադը, մի հատ ըմբուր կա քանեց, ու հենց այդ ըմբուրը հանի, ըրս թետերություն է կամ, ծովուրց, սենց ֆանտազիա, սենց Բոլիվուդ, ես չեմ ասում գիրուտուղ չկա, գիրուտուղ կա, դրա մասին խոսում է կողոտացից թուղթը, որ ասում է հակառակ ծերակի, ես չեմ ասում չկա սատանայի ազդեցություն, կա, ես չեմ ասում չկա դիվայի աշխարհ, կա, հիմա իմ խոսքը սուղված է քրիստոնյաներին, իմ խոսքը սուղված է վերստին ծնված քրիստոնյաների մասին, իմ խոսքը սուղված չէ այն մարդկանց, որոնք որ ծածկոտ չունին, ով որ ծածկոտ չունի, ոչ թե միայն գիրուտուղ, դա այնտեղ օրնի կոմպլեկտացիա, իմ երիտասարդանով այնտեղ բնակում են, սրանց մասին չէ խոսքը, իմ խոսքը իմ ու քո մասին է, սիրելիս, մեր մասին է, մենք ունենք այսօր ծածկոտ, ով ունի ծածկոտ, ով է մեր ծածկոտը, Հիսուս Քրիստոսը, ինչ արեց Հիսուս Քրիստոսը, համաձայն Աստծո խոսքին, ասում են հակառակ ծերագիրը, որը որ կար ձեր վրայից, վերծրեց և դեռ մենք ծնված չէին, դրեց խաչի վրա ու գամեց, ու երբ որ մենք ապաշխարեցինք Քրիստոսին ընդունեցին, այս խոսմունքը կատարվավ մեր կյանքի վրա, ամեն, հիմա դու ում ես տեղիք տալիս, հիմա դու ում ես լսում, գիտեք, շատ հեշտ է զոհի արկավիճակով ապրել, միշտ մեղավոր մանկար ու գցել անհաջողությունը ուրիշի վրա, միակ պատմություն, մանախները հայերեն ոնց ձեռնում են նոր ծառազնանում, հուսակ հավերը, ոչմ հենց է, ես անում է, մանախները մի խոսքով, ասմ են որ առազնասված ենց տաճարի մեջ ծոմ են հայտարը, թե պետք է ծոմ պայեն, մի փոքր երիտասարդ մանախ եմ կերում, մի փոքր ախորժակ իրա ավելի ուժեղ կաշխատել, երևի տեսնամոքսը մեծ կեմ, կնայի գիշեր արդեն ուժամ, բոլոր ավակ եղբայրները քնած են, նայում է երեկա ձուկա, սնուտ է մելի քանի մարդ չի տերում, ու մոմեր է վարում, ասում է գդալի վրա դնում ես ձուն, չերի վրա մեր փոքր, սես պահում է մոմի վրա ու եկում է, ու ես պարի մի հատ ավակ եղբայր է ներս մտնում, այսինքն սես բարձր քանը, ասում է ես ինչ ես անում, մոմի տակ, գդալը ձերկը, ձուն վրեն, ասում է ես չեմ, դա սատանեն ընձի միտք տվավ, սատանենը ասում է մանգյունը կաղնած, ասում է կենտրոնացեք մի հատ Աստծու վրա, կենտրոնացեք Աստծու մեծության վրա, Աստվածա շունչը կարտում ես, անկեղծ, սենց ժամանակ դա այսենց մեր շնչի ոնց որ սենց կարտում ես ու հիանում ես, իրա հրաշուներով թե ինչ է անում, հիշում եք Եղիսեին, ասում եմ մենք նոր կտակարանի վրա ենք շատ կենտրոնացված, ասում ենք սենց հրաշները, նայք հին ուղթի մեջ ինչ հրաշներ էր տեղ ունենում, ինչ հրաշներ էր տեղ ունենում, երբ որ ասում է Իսրայելը շրջապատված էր, ընդեղ մի քանի ազգերով շրջապատել էին ու սովի մեջ էին պայ, հետաքրիր ասում է 400 բորոդ, որոնց որ քաղաք չէին տոնատե, հին ուղթով բորոդը քաղաքից դուրս եղան, այն ժամանակ քաղաքներ ունեցել են պարիսպներ, այս պարիսպներից դուրս էին նրա քնակում, ու ասում էին կարգի սով էր, որ մարդիկ իրաց երեխաներին էին երկում որոտ էին, պատկերացնում ենք, ու ասում էիք չորս
որոնք են որոշում ասում են, դե մերն է, մերն է, գնանք թշնամու բանակի մեջ, գոնե մի պատար հաց տվին, տվին կուտեք, չէ՞ դող իրաք սպանեն։ Ու գիտեք ինչ է հետաքրքիր, ասում է, երբ որ նրա գնում էին այս բանակ, Աստված նրա ձայներ տվեց, այսպես ձայներ սկսին լսել, ձիու ձայներ, կարկերի ձայներ, ասեց Իսրայելը վարձկանները բերել Եգիպտոսից, սրանից, որ մեզ կոտորեն։ Ունեցված ինչ կա չկա թողնում ու փախում են այնտեղ։ Ու այս չորս բորոդը մտնում են ամբողջ այս բանակի մեջ, ասում են դաժե ձիերը մնացել են ծեղերում, վրանների մեջ, գեղ բնական, պատկերացրեք սկսեց չորս հատ բորոդ։ Մտան այն օր իսկ գրեզիվ գնացին, թակավորական կյանք մի անգամից, ասում են չէ, դրանք զեկուցենք էլի մեր թակավորին ասեց սենց բան է ստեղ կատարվում։ Հեն ժամնակ, որ բորոտին են, որ ասում է մարդու տեղ չեն տրում, հիմա արդեն բորոտից բան են գսում։ Ու հետաքրքիր է, էն էր, որ ասված այսինց հրաշք արեց։ Հիմա այս թեմայից չեմ անձել ժամ, արդեն պրոստ է, ուզում էի ցույց տալ, Աստծո մեծության մասին ժողովուրդ չան, որ Աստված կարա ձայներ տա մարդկանց, ես չգիտեմ, երազներ տա, մենք հասկանում ենք, որ այսօր մեր պատերազմը մարդու այրան դեմ չէ, ես էլ ենք գիտակցում, բայց նաև կան չար մարդիկ իրականում։ Ես ինչ ես ասում, երբ այդ Աստված ասես պետք ավոտել բոլորի համար։ Գիտեք, գործ առակելով, ձևի թղթել, որ նայում ես, մարդիկ կային, որ իրաց հետ այնտեղ դևը կապ չուներ էլի, մարդու հետ կոնկրետ իրա գործ ունեին ու կոնկրետ այս մարդու նկատմամբ սանկցիաներ էին անում, որպես այս մարդը հասկանար։ Ամեն բան չէ, որ սատանայից է, ժողովուրդ ջան, ամեն բան չէ, որ սատանան է անում։ Գիտեք, ես միշտ ասել եմ ու էլի ասում եմ, այստեղ ինձ համար ամենասենց, ես չգիտեմ, մնաց տեղը, որ երբ որ Հիսուս Քրիստոսին մոտեցավ սատանեն, ասես թույլ տուր մաղեմ աշակերտներին, հետաքրքիր է, որ ինքը Պետրոսին ասում է, լսե Պետրոս ասում է, ես ավոտեցի, որ քո հավատքը չտկարանա, մաղը աշխատավ, բայց հավատքը չտկարացավ։ Երբ որ հոբին սատանան Աստծուն մոտիկցավ հոբի համար, ասեց, ռուսերեն լավ է գրած, ասում է, կրուկոմ տիվո ավրադի, ասիկես պարսպա պատել է սիրան, որ կողմից մոտենա, ասում է, պարսպա քանդված է, մոտեցի, ասում է, գնաց ունես վացքին կպա, վեկավ սա ունես վացքի հետ չէ, մարմնին կպնի, այն ժամանակ դրան, քեզի գերկը պագել է չէ, ասում է, գնա մարմնին կպի, բայց հոգուն ձեռք չտաս, գնաց մարմնին է կպավ, տասատ երեխա կորցրեց, մարդկա իհարկե ես եմ, որ ասում է, ամենամեծ խոնարհությամբ, հեզության ու սրդացավում դա ասում, ու Աստված չտանգաց, մեկը ստեսնիք սենց մի հատ վիշտ մեր կյանքերի մեջ, բայց մարդ կա, որ երեխայի արը կործնում ու ասում էր Աստված չկա, բայց հոբի կյանքի մեջ տասատ երեխա ասում ու մի օրվա մեջ կործրեց, նենցում մենք ինչ տա թանգիս նստած լսենք, տասատ երեխա էլ ինչ կործրեց, որ մենք եմ ունեցված կործրեց, հա էլ ինչ եղավ, մենք եմ հիվանդությունով զարգուվավ, հետո ինչ եղավ, հետո եկավ, ինը ասես լսե հիմար մինչև է պետի դու ասում երկր պահիս ու պաշտես, ավել ճիշտ մինչև է պետի բան, լինը դարձարձ ատ դու եմ հիմար մինի պես կխոսաս, սե վերցրեց քար ու սկսեց ոսկորը քերել, ես չգիտեմ դա ինչ հիվանդություն էր է, որ միսը հլզվում ու թավում է, ես ես նալ մենք ու լսում ենք ճա, դե տեսում խոբ է մեր, սե մենք է մեր ճանապարներն ենք անցնում, ու հետաքրքիր է, որ Աստված գիտես, երբ որ սատանը գալիս է ասում, ու Աստված ասում է, տեսան են իմ ծառայս։ Ու գիտեք ինչ է հետաքրքիր, որ այստեղ հոբը ոչ մի եկեղեցական ծառայության մեջ չէ։ Մենք հիմնական չէ, որ ասում են ծառը, իսկ ինչ ծառայության մեջ է, կարգ ու կանոն ավակել, հա, Աստծան։ Ինքը ոչ կարգ ու կանոն ավակել, ոչ հոբ էր, ոչ է ուսուցիչ էր։ Իսկ ինչի մեջ է իր ծառայությունը, այնտեղ թվարկում է, Աստվածաբախ է, չարից հեռացող է, բարի է, այսինքն ինչի մեջ նա Աստու աչքեր առաջ մարդու ծառայությունը, հասկանում եք, ու Աստված ինչ արեց, Աստված ասեց, տեսավ չէ, որ իրա նվիրվածությունը ոչ մի բան հետ կապ չունի, կախված չէ իրա ուրախությունը, սիրես, եթե իհարկե իմ մենք բոլորս մարդ ենք ու ապրում ենք երկրի մեջ ու մեր ոգիները գտնում ենք դեպնի, մենք ամբերի մեջի չենք խոսում, կա չէ՞ ստես մեկ-մեկ բաները ստեսում, նստապավորություն է, որ այս մարդը երկնքում է ապրում, մենք բոլորս ապրում ենք երկրում, լավ հասկանում ենք ինչի մասին է խոսքը,
բայց մեր ուրախությունը պետք է չլինի օրվա մեջ, մեր ուրախությունը ոնց որ Աստվածաշունչն է ասում, Սուրբ Հոգու մեջ է, որը ոչ ուտելիք, ոչ խմելիք, այ ուրախություն, արտարություն, խաղաղություն, այ Սուրբ Հոգու մեջն է մեր ամեն ինչը, ամեն, հիմա նայեք, ասում եմ նայեք, կախարդված մարդը, գիտեք, կախարդված մարդը նա զոր չի, ես եմ գրել, դա ընդրություն է, որը մարդ կայացնում է, ինք ասես, ես ինչ ես ասում, այավ ես, հանրաճանաչ տեղ, առակած 26 երկուս, ինչպես որ ճնջղուկի թրտրում է, և ծիծեռնակը թրջում է, այնպես է զուր անեցքը չի կատարվի, նայ ինչ է գրված, զուր անեցքը, այսինքն այն ինչ որ զուր է, երբեք չի կարա կատարվի, իսկ երբ կարա կատարվի, երբ որ զուր չէ, որ հետաքրքիր է Աստվածաշունչը այստեղ ինչ է խոսում սրա մասին, ուզում եմ միակ տեղ ցույց տամ, ցույց, որը որ կատարվում է հին ուխտի մեջ, մենք այսօր մեծ առավելություն ունենք հին ուխտից, հիշեք, եթե այն ժամանակ մարդիկ գնում էին Սողոմոնի տաճար կիլոմետրներով անցնելով հազարավոր որդային տաճարի մեջ Աստծուն երկրպագեին, տիրոջ երեսի առաջ կանգնեին, հիմա մենք գիտեք որտեղ ենք կանգնում, ամեն մեկս մեր ծածկ սենյակի մեջ, պատկերացնիք ինչ է փոխվել, եթե այն ժամանակ Աստծո հոգին բնակվում էր Սողոմոնի սարկած տաճարի մեջ, հիմա Աստծո հոգին բնակվում է իմ ու քո անկատար մարմինի մեջ, դա Սուրբ Հոգին է, ու ասում է դուք գնված եք թանկ գնով, դուք ձերը չէ, այլ իմն եք, որովհետև ձեզ համար կինը վճարված, հիմա այս պատմությունը կատարվում էր հին ուխտի մեջ, պատկերացնում եք, Իսրայելի մասին է խոսքը, թվոց 22 ու թվոց 22 6-րդ խոսքից, նայեք այստեղ ինչ մի հատ հրաշալի պատմություն կա, հրաշալի, ուղղակի այս տեղերի ամենասիրածը տեղերն է, երբ որ Իսրայելին ոչ մի կողմից չեն կարող խոնարհացնել թշնամիները, զորություն կա իրաց վրա, ու որոշում ասում են լավ ինչ անենք, ասում են գնանք մի հատ Բաղամին դիմենք, թող անիծը, հիմնայ, երբ որ ասում եմ թող անիծը, օրինակ, ամեն մեկս ինչ է պատկերացնում, օրինակ, էլի, վատ բարերով, չէ, որ ասեց, ու իր ասում թուլություն եկավ, հիմնայ, բայց իրականում անեցք է ինչ ձև կգործե, ում կյանքի մեջ կգործե, ու ինչ ձև դրսևորվել անեցքի զորությունը, խոսում եմ քրիստոնյաների մասին, սիրես, որտեղ մտով չէր տաս, բայց իմ հարևան Գուրգենի տեղ են, ես նար, Գուրգենի տեղ են, ինքը քրիստոնյա չէ, Վերեստին ծնված չէ, ես խոսում եմ այն մարդկանց մասին, որոնք որ ծածկոցի տակ են, նայեք ինչ ասում, եվ հիմա աղաչում եմ եկ ինձ համար, անից իր այս ժողովրդին, որովհետև նա ինձանից զորավոր է, գուցե կարող լինեմ նրան զարկել, և իմ երեսից է դուրս քշեմ նրան, որովհետև գիտեմ որին որ դու օրհնես, օրհնված է, և որին որ դու անից ես, անիցված է, գիտեք ում էին եք էդի մեր, ասում Մարկարեի, հետաքրքիր է, որ ասում է դու ինչ որ խոսած, մենք հավատում ենք, որ այդ ձև կլինի, ով էին եք է, հետանոս, կրապաշտ, տարբեր ասվազներ ունեցող ազգեր, իրակ ասվազներ չունեին, ունեին, իրակ մոգեր չունեին, ունեին, կախարդներ չունեին, ունեին, բայց գիտակցում էին, որ ոչ մի բան չի կարող գործես Իսրայելի դեմ, պետք է իրացից մարդ վերցնել, և Մովաբի ծերերը և Մադյամի ծերերը գնացին իրանց հմայության վարձքն իրանց ձեռքերին, այսինքն կախարդության համար վարձք էին վերցրել, պատկերացնես ինչ ազգերի մասին շեշտ է, ուքսե վարձքերը վերցրեցին և եկան Բաղամի մոտ ու Բաղակի խոսքեր ասեցին նրան, և նա ասեց նրանց, այս գիշեր, և նա ասեց նրանց, այս գիշեր այստեղ մնացեք, և ես պատասխան կտամ ձեզ, ինչպես որ Տերը ինձ հետ խոսելու լինի, և Մովաբի իշխանները Բաղամի մոտ մնացին, իհարկե արդեն գիտակցում ենք, որ ընդանրապես ընդանրապես Բաղամի իրավունքն էր իրացել այդ դաշը լսելու, առավել ևս այս մարդկանց իրատուն պահելու, ընդանրապես այս կողմերի վրա մենք
նույնիսկ պետք է սենց մի ագրտան չկաղնիք, այս բաղտակուշակների մասին է խոսքը, մի հատ եղբայր է կար, եկել էր ստեղ ոնց որ վերակառնվելու Գյումրի, ու հետաքրքիր էր, ես տեսա, որ իրա մոտ քրիստոնյայի մասին է խոսքը, ինչ գիտեմ, եկեղեցի կարծես էր, հաղորդություն ընդունել է, փորձել է հակյանքը փոխել, ընտանիքը հավատացյալ, ու տեսա, իրա մոտ աղակի գումար կար, ու ընդ ստացավ, որ երրորդ օրը ինձանից գումար ուզեց, ասնեմ ախպեր, բայց քո մոտ լուրջ գումար կար, ինչ եղավ էս գումարները, տեսի ախպեր սենց ընդ բան, ասի լավ, տես մտածի, ասեցի ընկերևի բաների վրա էլ, ասիկը թմրատեղ էլ կամ ուրիշ բաների վրա է գործում, հետո իմանամ, որ ինքը իրկու նորով մի հատ կարտիչկա կա, այս համարին գցում է, հատուկ էքստրա սենսներ կան, որ սենց իրա հետ խոսում են, քրիստոնյա մարդ, այսինքն ինքը շատ լավ գիտե Աստծո կամքը, ինքը շատ լավ գիտե եկեղեցու տեղը, հովիվներից պես ասեմ, պրոստ էլի ձեռքերի տեղով անցած, այսինքն աղոտած են իր համար, բայց իր աշխում ինքը միգուցե ստիս փրկություն լինի, խավարի երբեք փրկություն չի եղել ու չի եղել, խավարը ողորմություն չունի, սատանեն էլի Աստծո գեներալներից է ընկել, ասում է ինքը իր հավատարիմներին նաև հավատարիմ չէ, եվ Աստված Բաղամի մոտ եկավ և ասեց, ով են այդ մարդիկ քեզ մոտ, ինչ ուժեղ է, չկանչեց Աստծուն, սա Աստված եկավ, եկավ, սա Բաղամ, սրա ով են, այսինքն նույնիսկ ես սրա չեմ է ճանաչում, իմ ծրագիրներից մեջ չի եմ մտնում, իրացեք նույնիսկ ես չեմ ուզում բարդ փոխանակել, հասկանում եք, Աստծո ծրագիրների մեջ ընդհանրապես չի մտնում սենց բաներ, այս ճանապարներով, ու այստեղ Բաղամը պատմում է, ասում է սենց ու 18-րդ խոսքը, ինչ ասում Աստված, նայք, եթե Բաղամը պատասխանեց և ասեց Բաղակի ծառաներին, եթե Բաղակն իր տունը, լիկը, ինձ արծաթ ու ոսկի տա, իմ Աստված, իմ Աստծո խոսքիցը չեմ կարող անցնել, մի փոքր կամ մի մեծ բան չեմ կարող անել, ում խոսքից անցնել, Աստծո, ժողովուրդ խնդրում եմ քեզ մի հատ հավատքով վերցրա այս խոսքը, ում խոսքի չի կարող անցնի, անեցքը երբ կգտնի, երբ որ ինքը զուրտ տեղը, երբ որ անեցքը երբ չի կգտնի, զուրտ տեղը, այսինքն զուր, այն ինչ որ կփորձեն ողքի զուր տեղ մեզի շեղեն, կուզեն ուրավկա մտցնեն, ասեղներ մտցնեն, բմբուրներ շաղտան, նկարներ վարեն, մոմերի վրա փչեն, զուր տեղը երբեք անեց չի կգտնի, քուրություն երբեք չի կարող գա, նաև հարկ հասնում, ինչ է գրված, ասում է նաև, հետո սատանայի ծերակիրը, միտքը չկորսնես, հին ուղթի մասին է խոսքը, 3 միլիոն հոգի Իսրայելից է Եգիպտոսից դուրս են էլ է, կատարյալ մարդ ընդեղ 100%-անով չկար, կար Մովսես, կար Մովսեսի թիմը, նույնիսկ Մովսեսի թմի մեջ, իր հալալ քուրմ ու ախպերը նույնիսկ ընդեղ բորոդությունով զարգվեցան, ինչի, որտեղ Մովսեսի թեմ սկսեցի խոսել, այսինքն մեղ գործեցին, հիմա նայեք, այս Իսրայելի մեջ մոտավորապես 3 միլիոն հոգու մեջ, մեծ ձեր մեկ էր մեր տեղից ուզում է, ոնց որ ես Բաղակը անեց ազատագրացերնի Իսրայելի վրա, թվոց 23-8 խոսքից, այդ պատմությունն է իրա, 23-8 խոսքից, էլի ինչ ասում, ասում է, ինչպես անիծեմ, որ Աստված չի անիծում, էլի եկել են Բաղամի մոտ, արդեն ավելի մեծ նվերներով, ավելի մեծ գայթակղիչ առաջարկներով, ավելի մեծ պատվով, ավելի մեծ մեր խոսքով, ազդեցիչ մարդկաց է, արդեն սենտեղա չիտեմ, որ երկրի ծերեր է կան, այսկը նախագաներն է կան, հելի եկել են մեր բան արա, չու հետաքրքիր, ասում է, ինչպես անիծեմ, որ Աստված չի անիծում, և ինչպես նզովեմ, որ Աստված չի նզովում, սկե գիտակցում է, որ ամեն բան Աստծո հսկողության ու իրա ձեռքի մեջն է,
Սաղմո 51 բարձյալի ծածկոցի տակ բնակվող ամենակարողի շուկի տակ է հանգստանում։ Եթե այսօր դու հանգիշ չունիս, եթե այսօր քեզի հարվածներ են հասել, նայ միգուցե ծածկոցից դուրս ես եկել, մտերիմ ծածկոցի տակ, որովհետև գրված է բարձյալի ծածկոցի տակ ապահով է։ Հազարը քմին աճից, 10,000-ը ծախից, միայն աչքերով կնայեմ արյուսների, վիշապների, օծերի վրայով կող կտամ ու կանցնեմ։ Դա արդյոք խոսն է ասում, սիրելիս, հազար ներողություն, շատ քիչ նշանակություն ունի, թե ով ինչ է ասում։ Աստծո խոսն ասում է, եթե նույնիսկ դուք մահացու դեղեր եք խմել, ձեզ ոչ բան չլինի։ Աստծո խոսն ասում, Աստծո խոսն ասում է, ձերքերդ դնեք հիվանդների վրա կաղոտեք եւ նրանք բժշկվեն։ Աստծո խոսն ասում է, իմ անունով դեղեր պիտի հանեք, ոչ թե պիտի դիվահարվի, այլ դեղեր պետք է հանեք։ Սիրելիներս, մենք ունենք տեղ, մի փոխեք ու տեղը։ Մի արժեքա զրկեք օծությունը, որ կա քո վրա։ Մի արժեքա զրկեք Քրիստոսի այրունը, սիրելիներս։ Մի արժեքա զրկեք Սուրբ Հոգու զորությունը, որ բնակվում է մեր մեջ։ Դու զոհ չես, դու տկար չես, մի հարևանից չդեմ եք արարոտ մեկնա սխալ է կանցը հելա վանից։ Հար չկա։ Մատթեոս 5-րդ գլուխ են կարդում, ուրեմն հարևանի համար ապի։ Ալելույա։ Անուն ինչ տնենք։ Գուգո։ Գուգոյի համար եք աղոտում։ Բայց ես ասում եմ ձեզ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին։ Մե վարդյան, ով է գրել, Հիսուսն է գրել։ Բայց ես ասում եմ ձեզ, ով է ասում Աստված, Հիսուս Քրիստոսը, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին։ Հալելույա, հարևանի համար խոսք կա։ Եվ ինքը կանից է դու իրան կորտնես։ Մարդիկ կան, դուրս։ Մի հատ բան է դրկել, կուզեմ փոր են դու դից եկա։ Շաբաթը մարաջ, այն մեկ ընձ սես նայց, հաստատ սրա ամոտ է, սիրելներս։ Մենք քրիստոնյա ենք, մենք Սուրբ Հոգու տաճարներն ենք, իշխանությունը մեր ձեռն է տրված։ Մատթեոս ավետարան 28-րդ գլուխ։ Սսես ի՞նչ ոգևորված խոսած, այո, ոգևորված եմ իմ Տեր Աստծովս։ Եվ Հիսուս 28:17 Եվ Հիսուսը մոտ գալով նրանց հետ խոսեց, ում եկեղեցուն առաքյալներին։ Հիսուսը եկավ ու մեր հետ խոսեց։ Ինչ ասում Հիսուսը։ Ամեն իշխանություն ինձ է տրված, երկնքում եւ երկրումս։ Ուրեմն գնացեք բոլոր ազգերը աշակերտեցեք նրան մտերտելով որ եւ որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Մենք միշտ դիտեք որտեղը մեջ վերում գնենք, եւ որ Հիսուսին Սատանան փորձեց, ասավ ես ամբողջ իշխանությունը իմն է։ Մենք երկրպագետ ենք, այո, իսկ դիտեք մինչեւ երբեր, մինչեւ Հիսուս Քրիստոսի հարություն առնելն էր։ Բայց երբ որ Հիսուս Քրիստոսը մահացավ ու հարություն առավ, ամբողջ իշխանությունը վերցրեց իր ձեռքերի մեջ։ Հիմա դու ո՞ւմ քմից ես։ Հաստատ ո՞վ է քու Տերը։ Այն իշխանությունը, որ կա այսօր քո իմ ձեռքերից մեջ, ինչ չեմ զգում, դա քո մեղավորությունն է, որտեղ դու Հիսուսի հետ հանդիպում չունես։ Դու Հիսուսի հետ հանդիպում ունես ու սկսեք արդար Աստծո շնչում դնամ չես ունենա։ Բայց երբ էս վերջ անգամ ծոմ պահել, ոչ թե ծոմ պահել անձնական շահերից է դելելով, ծոմ ես պահել մի բանի համար, որ Աստուն ավելի մոտենաս։ Ու ուզում ես ասես զորություն չի ազատագրել մեր ժամանակ, չեմ կարող հավատալ, ցիրես։ Տեսել եմ քեզ այդպես մարդ։ Ամեն։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ու ստեղ գիտեք բաղամ այս 23-րդ գլխի մեջ, արեք այստեղը մի հատ էլ վերադառնանք, որ խնդրեմ կարելի։ Թվոց 23 Դա այն ինչ որ հիմա ես խոսում եմ, դա բացարձակ ճշմարտություն է։ Դա ոյ իմ իրավունքն է, սիրելիս։ Այն լիազորված հոր օղմից, որ մենք ունենք այս իշխանությունը, մենք այս որդիական, այս թակավորական, այս պաշտպանող, այս պաշտպանված դիրքի մեջ ենք բնակվում։ Ինչպես անիծեմ, որ Աստված չի անիծում, եւ ինչպես նզովեմ, որ Յովան չի
նզողում։ Ու սեղ սկսում է ինկենի օրդնել։ Ու գիտես ինչ անում Բաղամը։ Ասում է քեր քեզի տանի, մե ուրիշ կողմից ցույց տամ Իսրայելին, մի գուցենդից անի ձեզ։ Գիտեք ես ինչ եմ մտածում ես տեղը, որովհետև Իսրայելը 3 միլիոն հոգի քիչ չէ, էլի, անընդհատ մեր հոգին եկան դեմը կանան այդ բարձրացնում էր Սարենի վրա ու Իսրայելին տարբեր կողմերից էր ցույց տալիս։ Ու ես մտածում եմ, գիտեք ինչ էր ցույց տալիս Բաղակը Բաղամին։ Այն մեղավոր տեղերը Իսրայելին։ Մեղավոր տեղերն են, բաց տեղերն են ցույց տալիս Իսրայելին։ Է Բաղամին 13-րդ խոսքը։ Եվ Բաղակն ասեց նրան. Աղաչում եմ, ինձ մի ուրիշ տեղ եկ, որ այնտեղից տեսնես նրանց, նրանց մեկ ծայրեք տեսնես, և նրանց ամենը չես տեսնի, և այնտեղից անիծիր նրանց ինձ համար։ Գիտեք, ես մտածում եմ, տանում էր Բաղամին, ցույց էր տալիս Իսրայելին տարբեր տեղերից, ցույց էր տալիս, ասում էր, տես, այստեղ իրաք մեղավոր է, այստեղ իրաք միված է, այստեղ իրաք տկար է, դե անից ես։ Ու գիտես ինչ էր անում ստեղ Աստված, Աստված թույլ չէր տալիս, որ անից էին։ Աստված ասում էր, ես իմ ժողովուրդս, քեզ ինչ։ Հռոմեացիս թղթի մեջ մի հատ յուրահատուկ տեղ կա գրված։ Ասում է, եթե մեկը ընկած է, կաղնած է, ասում է, քեզ ինչ, որ տաղում ես ուշի ծառային։ Կաղնած է, իմ առաջ է կաղնած, ընկած է, իմ առաջ է ինձ կաղնած, քեզ ինչ։ Ասում է, արտարը 7 անգամ մգնի, 7 անգամ ես կարող եմ նրան բարձրացնել։ Ինչի 7, 7-ը մենք շատ լավ գիտենք, ինքը կատարյունության թիվն է, ինքը անսամանն է։ Դրա համար երբ որ Պետրոսն եկավ Հիսուսին ասեց, քանի անգամներ եմ, 7, չէ, 7 անգամ 70։ Մի անգամից գիտեք ինչ ասա Պետրոսը, ավերածրա մեր մեջ հավատքը, որ դեռ բաները ասեմ, որ խելքից դուրս է։ Ու այստեղ Աստված ինչ է ասում, ասում է, եթե ուղղակի չեմ ուզում այստեղ, կարդամ մեր ու իրեր տեղեք այստեղ են էլ ուզում էլ անցնի։ Ասում է, եթե տերը թույլ չտվեց, եթե իմ շուրթերից մեջ չտրեց, ես չեմ կարա ոչ բան ազատագրել։ Ով է հավատում, որ Աստված արարիչ է։ Ամեն։ Ինչ կնշանակի արարիչ։ Այսինքն այն, ինչ որ մենք այսօր տեսնենք, սա ինքն արար է։ Սատանային էլ ինքը արար է։ Իհարկե սատանա չէր արար է, արարել էր միայն լավ բարձր հրեշտակ, որը որ որոշում կայացրեց, դառնա վատ ազնվորություն։ Այսինքն ամեն բան իր ստեղծագործությունն է։ Դուք կմտածեք ստեղծագործությունը կարող իր ստեղծողից բարձր լինի։ Մտածեց մեկը երկնքում, սա ինձ մի հատ կա, ասում եմ, գլխի տվեց ցնցած։ Աստված երբեք իր տեղը ոչ մեկին չի տա։ Աստված երբեք ոչ մեկին թույլ չի տա, որ մեկ իր այդ հավասարվի, որովհետև ինքը Աստված է։ Ու եթե այսօր մի երկու հատ ապտակ ես ուտում հանգարծակի, դա միգուցե հայրական ապտակ է։ Աստված ասում է, ում որ սիրում եմ, նրան ապտակում եմ։ Սիրելիս միգուցե դա հայրական ապտակ է։ Դու միգուցե մինչև հիմա էլ չես զանազանում Աստծո ձեռքը սատանայի ձեռքից, մինչև հիմա դու էլ ձեռագիրները չես հասկանում։ Գիտեք, գործ առաքելոցի մեջ, արեք ես տեղը մի հատ կարդանք լավ, նոր է, շատ հետաքրքիր տեղ է, գործ առաքելոց 8-րդ գլուխ ու առաջի խոսքից։ Եվ այն օրերում է մեծ հարազանք եղավ Երուսաղեմում լինող եկեղեցու վրա, մեծ հարազանք եղավ Երուսաղեմում եղող եկեղեցիների վրա, եկեղեցի սելով պատերը չէին, հիմուքով վրա, մարդկաց վրա եղավ, առաջի դար, առակյալների դար, Հիսուս Քրիստոսը հարություն էր առել, խաչվել էր շատերի աչքերի առաջ, շատերը տեսել էին Հիսուսին, այս դարն է, մենք չենք տեսել Հիսուսին, մենք հավատում ենք Հիսուսին, բայց այս առաջի դարում Հիսուսին տեսել էին, կային մարդիկ, որ շոշապել էին, կային մարդիկ, որ իրա ձուկ ու հաց էին կերել, այս եկեղեցում ասել են խոսքը։
Եվ ամենքը ծրվեցան Հրաստանի եւ Սամարիայի երկրների մեջ, բացի առաքյալներից։ Եվ ծրվեցան, ասում են, Հրաստանի եւ Սամարիայի երկրների մեջ, բացի առաքյալներից։ Աստված թույլ տվեց այս նեղությունը, որ ծրվեն, որ ավետարանը տարածվեր։ Եթե չծրվեն, չէ տարածվեր։ Եվ Աստված վաղ մարտիկ Ստեփանոսի վրա, Ստեփանոսին վեր առան եւ մեծ սուկ արին նրա վրա։ Ստեփանոս ով է։ Ստեփանոսն երիտասարդ տղեներ են, առաքյալներ են, որոնք լծված, ասում ենք, լծված էր Սուրբ Հոգով, որի որ քարկոծեցին ու սպանեցին, բայց ունկերի վրա կանգնած ասում էր Տեր, հայր, ներին նրանց, որտեղ չեն գիտակցում, թե ինչ են անում։ Չար է, իհարկե, չար է կա, բայց Աստուծո թույլատրությունն է կա։ Իհարկե, ես գիտեմ, մի քիչ այն օրը հրսել բարդ, ռեսկե զեյլենի, այո, ռեսկե զեյլենի։ Ես հավատում եմ, որ Աստված ցանկապատել է մեզի։ Ես հավատում եմ, որ բարձյալի ծածկոցի տակ բնակվող ամենակարողի շուկի տակ է Հանստանում։ Ես հավատում եմ, իմ բարի հովի վստանում է ինձ դեպի կանաչ ու հանդարտ ջրերի մոտ, բայց երբ որ կան հարվածներ, երկու պատճառով, կամ ես եմ դուրս եկել, կամ Աստծո թույլատրությունն է, որպես իմ հավատքս ավելի կատարյալ դայնա։ Միշտ մենք ընդունենք, չընդունենք, ուզենանք, ես չեմ ընդունում, ի՞նչ ընդունեմ։ Այս Աստվածաշնչը։ Ամեն։ Աստվածաշնչան, Աստվածաշնչը ասում է, ձեր նույնիսկ գլխի մազերը հաշված է։ Ես այսօր արաբը, երբ որ լվացում եմ, այսինքն արեցի, տեսա մազեր կան ձեր դեպի վրա։ Մի։ Ասում եմ, նայ, ամենը գրանցվա։ Խոսքի 1 միլիոն քանի արուն կամ 1 միլիարդ չդեմ, մազերից 4-5 հատը պակասվա։ Երկրորդ գրվա։ Ո՞վ գիտի դրա գլխի մազերի քանակը, գիտես։ Դրանք հաշվում, մարդը 1 կիլո գրինցն է հաշվել։ Լավ, լի։ Ամեն խոսքի դեսից հաշվես։ Ոստեղ Աստված ասում է, բայց Սողոսը վնաս էր տալիս եկեղեցուն, եւ տանից տուն էր մտնում, եւ մարդկանց եւ կանանց քաշում, մատնում եւ բանդի մեջ։ Իս ծրվազները ման էին գալիս խոսքը ավետարանելով։ Այնտեղ Սողոսը իր գործն էր անում, ի՞նչ, վատ գործ։ Այդ մեր ուրիշ խոսքերով գիտեք ինչ էին անում։ Իրաց մեր Վասիլ եղբոր հետաքրիր տեղն որ գծած է, որ ասում են, երբ քո կոմֆորտի մեջ ինձ։ Աստված Սողոսի ձեռքով բոլորին կոմֆորտից դուրս է հանում։ Դեն է քարոզեց է կավետարանը։ Ասում է որոքով ինքը որոքվի։ Եպ ես դեր ժանգամ աղկատին հաց տվել։ Եպ ես ուղակի որ ոչ մեկ չի մանա սրա մասին։ Եթե գնացա աղկատին հաց ես տվել կերակրելս կամ պատասխանատվություն ես վերցրել մի հատ մարտոր գիտես ինքը շատ ներկապրի ծածուկ որ մենակ նրան կերակրում ես։ Հետ փորձ է մի գուցե քոմոդո հացը շատանա։ Եպես վերջի անգամ ձեր դրը հիվանդի վրա ու աղոտը։ Դիր աղոտը մի գուցե քո կոնֆի միգրեն նասնի։ Եվ Փիլիպոս նիճավ Սամարիայի մի քաղաք և Քրիստոսի, Քրիստոս էր քարոզում, քարոզում էր նրանց։ Ժողովուրդն էլ միաբան ականջ էին դնում Փիլիպոսի խոսածներին, լսելով և տեսնելով այն նշանները, որ անում էր, որովհետև պիղծ ոտիները ունեցողները շատերից մեծաձայն աղաղակներով դուրս էին գալիս, և շատ անտամալուզներ և աղեր բժշկվում էին, և մեծ ուրախություն եղավ այն քաղաքումը, և մի մարդ անունը Սիմոն առաջուց այն քաղաքումը մոգություն էր անում և սամարացիների ազգին ապշեցնում և ասելով, թե ինքը մի մեծ բան է։ Պատկերացնում եք, մտավ մի հատ մարդ, Սիմոն ընդեղ ստաժավոր, մոգ, այսինքն գիրու թուղթանող, ձեր չգիտեմ, բախ բացող, ոնց ուզում եք անվանել, արմատավորված հեղինակություն ունեցող մարդ է։ Մի հատ մարդ, որը լցված էր Սուրբ Հոգով, մտավ տվյալ քաղաքը ու սկսեց ավետարանը ուղղակի քարոզել։ Տեսնում եք ինչ հրաշքներ էր, ասում են աղերն էին վազում, դից ոտներով մարդիկ էին ազատագրվում, ու ասում են մի հատ Սիմոն, այսինքն մոգ կար, որ իրար մի մեծ բանի տեղ էր դրել։ Գիտեք ժողովուրդ ջան, հպարտությունն ինչ է անում մարդուն, միշտ մարդուն բան անում, որ ինքը իրանում մի հատ մեծ բան է։ Սուրբ Մարգարեի դրսևորումները գիտեք ինչ ձև է դրսևորում։ Համաձայն Աստծո խոսքի ես կարամ հիմնավորել ավելի մանրամասորեն։
հպարտություն եւ երբ որ ինքն իրանգնում է մի մեծ բանի տեղ։ Երբ որ ինքը Աստծո բաներ խոսա չհավատակ, համաձայն Աստծո խոսքի, դա Աստծո հոգին չէ։ Աստծո հոգին գրված է ասում ենք մեղ, փափուկ, քնքուշ, այն ինչ որ երկնքից է, ինքը հնազանդության տակ է ու ինքը Աստվածային կարգ ու կանոնի մեջ է։ Աստծո հոգին գործում է կարգ ու կանոնի մեջ։ Ամեն։ Ու այստեղ ասում է, ինքը իրան դրել էր մի մեծ բանի տեղ։ Գիտեք ամենամեծ դուրը որն է, որ կարող է մարդը իրականում այդ դիվայն աստության տակ լինի, երբ որ կա մարդու կյանքի մեջ հպարտություն։ Ինչ անում Աստված։ Առաջի Պետրոս գրված է Առաջի Պետրոս 5-րդ գլուխ 5-ից 6-րդ խոսքերը։ Գրված ասում է Աստված հպարտներին հակառակ է գնում։ Այսպես էլ դուք երիտասարդներ, հնազանդեցեք ձերերի, ամենքդ իրաց հնազանդելու խոնարհությունով հակեք, խոնարհություն հակեք, որ Աստված անպարտավաններին հակառակ է գնում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Խոնարհվեք Աստծո հզոր ձեռքի տակ, որ մեզ բարձրացնի, ռուսերեն գրված է «սվայո վրեմյա», հայերեն գրված է «ժամանակի մեջ», «քո ժամանակի մեջ»։ Ով է Աստծո մարդը, ում հետ է Աստված գործ բռնում, ով որ հնազանդվել գիտե, ով որ խոնարհվել գիտե, ասմացած նրա հետ է։ Աստված ում է հակառակ կենում հպարտներին։ Մի անգամ ասեցին, այդ հարց տվեցին, ասեցին, որը նա մեղքերի մեղքը, նա մարդասպանություն, տերորիստները, հպարտությունը։ Յուրաքանչյուր մեղ մարդուն տանում է դեպի խաչը, ցույց տալով իր մեղավոր եղնելը, որ ես կարիք ունի տեր, որ ներես ինձ։ Բայց հպարտությունը թույլ չի տալիս, բոլորը մեղավոր են բացեցնից, բոլորը այդ նպաստեցին, որ ես հասա այս օրին, լսեմ փոխես սիրտդ, սիրելիս միգուցե դու ես մեզ նայում, դու ես փոխել քո սիրտդ, հալելույա, մեղավոր մի մանարի, պատասխանատվություն վերցրա, հալելույա, ես կսեմ ականջ ունեցող այսօր կլսե, լավ կերնի, որ լսես, ես երկու տեղը, որ շատ խնդրեմ, կարող եք կատի, հալելույա, մի բանարում ես սիրելիս, 12-րդ գլուխ, 3-րդ խոսք, ծննդոց։ Եվ քեզ օրհնողներին կօրհնեմ, հալելույա, քեզ անիծողներին կանիծեմ, և երկրի բոլոր ազգերը քեզանով կօրհնվի։ Աստծո կամքն է, հարցնում դա է։ Քեզ ով է օրհնում, իրաքի օրհնված է։ Քեզի ծածուկ անիծում է, չզարմանաս, որ իրաքի անիծված է։ Բայց դու օրհնված ես։ Գրված է ասում է, երբ որ մենք անհավատարիմ ենք Աստծուն, Աստված հավատարիմ է։ Ժողովուրդ, ես խոսքը, որը որ խոսում եմ, չէ՞, ցիկ ես որտեղ խոսք է, դա իմ ներսից ինքնված վիճակն է, որ ես իրականում ապրում եմ հենց այս խոսքերով։ Ես գիտակցում եմ, միակ արդարություն եմ անում, թողեք, բայց միան մեկնաբան եմ, ես գիտակցում եմ իմ բոլոր հաջողություններս ու անհաջողություններս կախված են Աստծուց, Սատանայի դերը։ Լսեք, եթե ես Աստծո աչքերը առաջ իրա երեսի առաջ քայլում եմ, Սատանան այստեղ տեղ չունի։ Գիտեք, Պետրոսը, երբ որ Աստծուն ուրացավ, Սատանին չեկավ, չդատապարտեց։ Գրված է ասում է, երբ որ Հիսուս Քրիստոսը հարություն առավ, ինչ ասեց, գնացեք իմ եղբայրներիս ասեք, ու Պետրոսի, որ ես հարություն եմ առել։ Երեք որ Պետրոսը դժողքում գտնվելով նրա ուշքու միտքը, Պետրոսն է, Հիսուսը դժողքում գտնվելով, նրա միտքը Պետրոսն է, որ ես երեք օրը թողին կանցնի, դա իր իմունիտետը կբարձրացնի, ոչինչ։ Գիտեք, մենք շատերս միշտ Պետրոսին որպես բացասական մարդ, միանգամից, հա այն ով որ իրեն անգամ ուրացավ, բայց ինչի չենք խոսա նրա ստվերի մասին, որ բժշկում էր մարդկանց, ինչի չենք խոսա նրա մասին, որ գրված է ինքը ծովերի վրայով քայլեց, ջրերի վրայով մարդը որ քայլել է ստեղ, Պետրոսը քայլել է, բայց ինքը ընկավ, դու երկարի, դու ինքի, ոչինչ։ Ես չգիտեմ այս միտքը որտեղից է լսել, երեք աղոթքի ծառայության հետաքրքիր այս միտքն է հիշել, երբ որ ասում են կարելի է գինի խմել,
չէ՞ որ Հիսուսը ջուրը գինի սարքեց, ու երակիրը չիտեմ ով է, ում է ասես ինձ կատ բան, ասում է, թե եթե դու է ջուրը գինի սարքեց, դու է խմել, իսկ արել է, թե գինի խմել, թե Հիսուսը ջուրը գինի էր, թե Հիսուսը իրա ուզած գինին էր սարքել, դու չգիտես ընդեղ ինչ կրատուս կար, թե դու է կոնը սարքի խմել, Լեստեր Սամրալը պատմում է, ասում է, Ինդոնեզիայի մի հատ երբ որ աղբնությունը ընդեղ տեղի ունեցել եկեղեցիները հիմնվել, հանցնում է մի որոշ ժամանակ ետ է դառնում, որպեսզի տեսնի այս եկեղեցու վիճակը, ինչ վիճակ է, ու ծայրային աղքատ վիճակ է, ու այս տվյալ եկեղեցու հովիվն, ասում է, գիտես, ասում է, մենք իրականում ինքան նեղ ենք ապրում, Եվ որ մենք հաղորդություն ենք ընդունում, ասում է, մենք ջուրը վերցնում ենք ամբողջ եկեղեցով ձեռքերն ենք դրում ենք այս ջրի վրա ու աղոթում ենք միջև ջուրը գինի դառնա, որ հաղորդություն ընդունենք։ Այ հավա, այ իրանք իրավունք ունին գինի խմելու, եթե իրականում ինքը գինի դառնա, ես չեմ մտածում, որ ինքը խաբում է Լեստեր Սամրալ կամ չափազանցնում է, ասում է, երբ որ մարդը մահանում, գիտեք ինչ են անում, եկեղեցու, ասում է, երբ որ մարդը մահանում, գալիս ենք աստու առաջ ու հարց ենք տալիս, Աստված ջան, քո կամքն է թե չէ, ինչի, որովհետև գրված է, որ դու ունիս սահմանված օրեր մարդուն երկրի վրա, 70 տարեկան, 70-ից հետո քո ողորմությունով, չէ ասում է, մինչև 70 քո ուժերով, 70 երսը տարի մնաց, երսը մնաց, նրանից հետո Աստծո ողորմությունով, սկսում է 32 անգամ իրար ծնունդ շնորհավորել, ու ինձ հետո տիրոջ ողորմությունով, արդեն էլ չգիտեն։ Ու ասում է, գալիս ենք Աստծո առաջ ու հարցնում ենք Տեր ջան, քո կամքն է, աղոթենք թե չաղոթենք, ու այն, որ Աստված ասում է աղոթենք, գիտես ինչ են անում, գալիս են ասում է, հինգ բառ, շատ չէ, կյանքի հոգի խոսում ենք, որ վերադառնաս մարմնի մեջ Հիսուս Քրիստոսի անունով, ու շրջանցում են տեղ այս տեսնակ կլոր բան են անում, մարդկացով շրջապատում են այս դիակին, ու սկսում են երկել, Ենքան մինչ է մերելը հարություն կարնի, դրաց է կարնում գերտի, այս է, երբ որ գերտի, չը մերելը հարություն արդը։ Հմի դու ծանդրացնես կու Քրիստոյանության վիճակը, ի վնաս կեզի։ Մի ծանդրացրա կու վիճակը, մի ծանդրացրա հոգևոր վիճակը, մի գերա, չիտեմ, գնահատիր սատանային, խավար ուժերը, դժողկը, անեքստերը, տիրոտուխներ, լսեք, մենք եսօր կանչված ենք, քանդելու ես գործերը, քանդելու, քանդելու, ասկան ես կանչված եմ քանդելու, սատանայի գործերը, ես կանչված եմ քանդելու սատանայի գործերը, ես ամեն ինչ ինչ որ մենք խոսում ենք, դա հավատքի խոսքերը, հավատքի գործերը, հմի դու ունիս ընդրություն, սիրելի սեփորստից դուրս է լար, հարևան գուգոյին երբ որ հրաս բար, մե ուրիշ ազնավորությանքը, երբ որ քո վրա բաներ խոսան, լսե, եթե դու իրականում գիտես, որ բարձյալի ծածկոցի տակ ես, դիտակցե, ոչ մի բանը չի եղնի ու քոյը, այս վերջի տեղը կարդամ ու աղոթենք միասին, ամեն, շատ տեղեր կար է, թե ժամանակ չկա, բրձա, ինչ վատ է, որ մենք ժամանակի մեջ ենք, թակավոր Դավիդի աղոթն է, գրված է Սաղմոս 126-րդ խոսքից մինչև 29-րդ խոսքերը, նայեք Սաղմոս թակավոր Դավիդի ինչ է գրում, ասում է, օգտիր ինձ Տեր իմ Աստված, գիտակցում է, որ իրա օգնությունը միայն Աստծո կարող է ելնել, ես էլ եմ ասում, չեմ ասում, որ չկա սատանա, ժողովուրդ, մեր հաջողությունը Աստծուց է, ամեն բան Աստծուց է, Աստծուն նայեք, Աստծուն կենտրոնացեք, Աստծուց խնդրեք, սատանա այդ ժամանակ մի ծախսեք, ժամանակ մի ծախսեք, մեր շաբաթվա մեր հովսատին քարոզն է, ժամանակը ծախուար, ժամանակ մի ծախսեք նրա վրա, ինքսքան չկա, որ դու նրա ելևի ձգնիս, բմբուրներ մանկած, մեղավորների մանկած, ազգիդ
մեջից մեղա, որ իմ մանկաստանը իրան ապաշխարության, որ իմ հաջողությունը սպացվի։ Ասում եք, թրգմիս դուք, թրգմի քո ողջ տունն ու Գերդաստանը։ Դուք պատերաստում եք ինձ զորություն կամ մեր վրա։ Օգնիր ինձ, Տեր իմ Աստված, թրգիր ինձ քո ողորմության պես, որ իմանան, որ քո ձեռքը, որ դու Տերդ արին այս, որ իմանան, որ դու արիր այս։ Նրանք անիծում են հին ուխտի մասին է խոսքը։ Այսինքն կանգնած, գիտես, ես չեմ մտածում, որ մեկը կանգնած է քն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 
կախարդներ էին, ոչ գուշակներ էին, կաղնած ուզում էին թագավորի սիրտը կոտրեին ու տկարացնեին, բայց հիմն ասում է, նրանք անիծում են ինձ, բայց դու օրհնիր, հալելույա, գիտակցում է ինչքան է անեծք ու ուժեղ եղի, քանի հոգի է, որ անիծեն, եթե դու օրհնես, ես օրհնված կլինեմ, նրանք վեր են կենում ինձ դեմ ու կամաճեն, բայց քո ծառան ուրախ կլինի, թող ամոթ հատնեն իմ հակառակողները եւ իրանց ամոթը վերարկուի պես իրանց վրա առնեն, խոսքի չկան ուժերը, նրանք անիծում են ինձ, բայց դու օրհնիր, նրանք վեր են կենում ինձ դեմ ու կամաճեն, բայց քո ծառան ուրախ կլինի, այս խոսքերը ասատան դու